Միջնադարյան այս բերդաքաղաքը դարերի ընթացքում եղել է խոշոր ռազմական, առևտրաարհեստագործական կենտրոն Հայաստանում։ 11-ից 13-րդ դարերում այստեղ ապրել է ավելի քան 10,000 բնակիչ։ 18-րդ դարի վերջերին այն արդեն կորցրել է իր ռազմական կարևորությունը, վերածվել պարզապես բնակատեղի և ամրոցի։ Բաց երկնքի տակ Լոռի բերդն է։ Հայաստանի Լոռու մարզկենտրոն Վանաձորից մոտավորապես 37 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Լոռի բերդ գյուղը, որին հարակից տարածքում ձորագետ և ուռուտ գետերի հատման մասում հրվանդանի վրա է տեղակայված Լոռի բերդ միջնադարյան ամրոց քաղաքատեղին։ Բազմիցս մեր մեծանուն գիտնականները անդրադարձել են Լոռի բերդաքաղաքին և նրանցից առաջիններից մեկը հենց Նիկողայոս Մարն էր, ով նախնական հետախուզական աշխատանքներ է կատարել Լոռիում, բայց սիստեմատիկ համակարգված պեղումները 1960-70-ական թվականներին սկսել է Երևանի պետական համալսարանի արշավախումբը պրոֆեսոր Իգիթ Ղարիբյանի ղեկավարությամբ, այնուհետև 2009-10-ական թվականներին պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնն է տեղել և այժմ էլ արդեն 3 տարի շարունակ մենք պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի արշավախումբը շարունակում է պեղումները։ Միջնադարի համար շատ մեծ քաղաք էր, 10-ից 15,000 բնակչությամբ, թագավորական նստավայր էր, չմոռանանք, որ Տաշիր Ձորագետյան թագավորության մայրաքաղաքն էր։ Դավիթ Անհողինը հիմնեց այս քաղաքը և նրա որդին արդեն 1060-ական թվականներին Գյուրիք II այն հռչակեց մայրաքաղաք։ Լոռի բերդաքաղաքը շատ ամրացված կառույց էր, ինքը ուռուտ և ձորագետ գետերի միախառնման այդ խառնարանի հատվածում գտնվող հրվանդանի վրա է կառուցված և միայն մի կողմից, հյուսիսային կողմից ամրացված է պարսպապատով, շատ հզոր պարիսպներ են, 20-ից ավել 22-25 մետր բարձրություն են ունեցել, մոտ 214 մետր երկարություն, և ինչպես պեղումները հաստատեցին, նաև բավականին հաստ է, 20 մետր մոտ հաստություն է ունեցել, և միակ մուտքը նրա գտնվում է արևելյան կողմում, աջ կողմում, և կրկնամուտք է, նվաճողները և գրավեին, կարողանային առաջին մուտքը հաղթահարել, հայտնվելու էին այս քառակուսի ուրեմն փակ տարածքում երկու մուտքերի միջև, որը փաստորեն այդպիսի մի ունիկալ ծուղակ էր նվաճողների համար։ Տասներորդ դարի վերջում Հայաստանի գուգարած աշխարհում ձևավորվում է Տաշիր Ձորագետյան թագավորությունը, որը հայտնի է նաև որպես Լոռու կամ Գյուրիկյանների թագավորություն։ Իր հզորության գագաթնակետին նա հասնում է թագավորության հիմնադրի Գուրգեն Ա. Գյուրիկեի որդու Դավիթ Անհողինի օրոք, ով թագավորել է 989-1048 թվականներին և ըստ պատմական տեղեկությունների էլ կառուցել Լոռի կամ Լոռե բերդը 1005-ից 1020 թվականներին։ 2010-ական, ապա նաև 20-ական թվականներին բավականին լայնամասշտաբ պեղումներ իրականացվեցին պարսպիկից տարածքներում և բացվեցին մեծ թվով շինություններ, ինչ ցույց տվեց, որ այս հատվածում եղել են կենցաղային, տնտեսական, արհեստագործական նշանակության բազմաթիվ շինություններ։ Եվ դրանց վառ վկայությունները հայտնաբերված այդ տնտեսական իրերն էին, գործիքները ոսկրից, մետաղից, խեցեղենից և այլն։ Ամենաուշագրավ հայտնագործություններից մեկը դա 2022 թվականն էր, մենք մի տնտեսական հոր գտանք, փլատակներով ծածկված, և այդ հորի մեջ մոտ 60 սանտիմետր խորությունում գտնվեցին ջնարակված 40-ից ավել թասեր, բավականին գեղեցիկ, գունազարդ, տարբեր գույներով և պատկերներով ջնարակված թասեր, որոնցից մի մասը 15 հատը կրում են նաև թռչունների պատկերներ։ Այդ թասերը այժմ պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի լաբորատորիայում վերականգնվում են և կարևոր է այն առումով, որ ցույց է տալիս, որ Լոռի բերդը մշակութային ինչպիսի բարձր մակարդակում է գտնվել, որ կարող է համատվել և հավասարվել նույնիսկ, ասենք, այնպիսի նշանավոր մայրաքաղաքների, ինչպիսիք Դվինը կամ Անին էին, այդ տեսանկյունից դա շատ լուրջ ու կարևոր հայտնագործություն էր։ Մենք հիմա բերդաքաղաքի տարածքում ենք և մոտենում ենք գլխավոր կամ առաջին բաղնիքին, կենտրոնական կառույցներից մեկը Լոռի ամրոցի,
որը բավականին ուշագրավ, ինժեներական, բարձր զարգացածության աստիճան ունեցող կառույց է։ Այժմ պահպանվել է կիսականգուն վիճակում, պահպանված է նրա լողասենյակը, բայց բաղնիքը ունեցել է նաև հանդերձարան, սպասասրահ, օծանելիքի եւ անուշահոտ յուղերի համար առանձնացված մի փոքրիկ սենյակ եւ երկար տարիներ նաև այստեղ է պեղումներ իրականացվել, որը նույնպես լուրջ բացահայտումների է հանգեցրել։ Կարևոր է այն հանգամանքը, որ միջնադարում բաղնիքները դրանք զուտ լողանալու, մաքրվելու վայրեր չէին, այլ ժամանցի կենտրոններ էին։ Այստեղ հավաքվում էին, ներկայացումներ էին բեմադրում, խաղեր էին խաղում, ինչպես նաև պայմանագրեր էին կնքում, ժողովներ կազմակերպում։ Այսինքն բաղնիքները դրանք ամենամարդաշատ տեղերն էին, որտեղ անցուդարձ շատ էր։ Եվ հենց դա է պատճառը, որ այստեղ պեղումներով բացվել է բավականին հարուստ մշակութային շերտեր։ Մեծ թվով առարկաներ են հայտնաբերվում հիմնականում 11-ից 13-րդ դարերի, ինքը 11-12-րդ դարի կառույց է, բաղկացած է ոչ միայն լողասենյակից, այլ նաև հանդերձարան, ջեռոց, առանձին սրահներ, նաև ինժեներական կարևոր համակարգի մաս հանդիսացող կառույցը, որտեղ վերջին տարիներին մենք պեղումներ ենք անում, եւ նաև պեղվեց բաղնիքի ներսը, որտեղ եւ կատարեցին մեր գլխավոր ու կարևոր բացահայտումները։ Երկար ժամանակ ընդունված է համարել, որ հնարավոր է այս բաղնիքը ունենա տաքացվող հատակ, բայց չէր պեղվել իր հատակի տակը դա հաստատելու համար։ Մենք պեղեցինք, հեռացրեցինք ուշ շրջանի հատակը եւ բացվեց իր նախնական 11-12-րդ դարի հատակը եւ բարձվեց այո, բաղնիքն ունեցել է հիպոկաուստ տաքացվող հատակ։ Մենք այստեղ տեսնում ենք այդ փոքր կարճ սյուները, որոնք դրված են հատակին եւ նրանց վրա նստած է եղել երկրորդ հատակը։ Իսկ այն անցքերից եռացած գոլորշին ջեռոցից մտել է հատակի երկու այդ հատակների արանքը եւ ապահովել է բաղնիքի հատակի ջերմությունը, տաքությունը։ Բացի այդ բաղնիքը բաժանված է եղել առանձին սրահների՝ տաք, սառը եւ գոլ ջրերի համար։ Իսկ ջրամատակարարման համակարգի խողովակները, կավե փողրակաշարերը պատերի միջով են անցել, ինչը նույնպես իր հերթին ինչ-որ չափով պատերի տաքությունն է ապահովել։ Շատ խելացի համակարգ է եղել։ Շատ լուրջ համակարգ է եղել, ընդ որում, եթե հաշվի առնենք, որ ջրամատակարարման համակարգի գլխավոր փողրակաշարը, որ մոտեցել է ամրոցին, դրա վրա դա եղել է հողի տակ, իսկ դրա վրա կառուցված է եղել քարերով առու, որը խաբելու միջոց է եղել թշնամիներին, թե իբր ջուրը դրանով է գալիս, բայց իրական ջրամատակարարման խողովակները եղել են հողի տակ։ Բաղնիքի պեղումներում մենք գտել ենք ծխամորճեր, մետաղադրամներ, ուլունքներ, ապարանջաններ, բոլորը այդ զարգացած միջնադարին բնորոշ, բայց եզակի գտածո էր ամբողջ հայկական մշակույթի համար։ Բաղնիքի ներսում հենց հատակին գտնված կավե թղի արձանիկը, որը իրոք բացառիկ է, շատ ուշագրավ է, եւ նրա հետևի հատվածում պահպանված այդ բռնակից ակնհայտ է դառնում, որ ինքը նույնպես շախմատի խաղաքար է։ Բայց ավելի ուշ շրջանում արդեն մողոլական երևի ավերիչ արշավանքներից հետո պեղումները ցույց են տալիս, որ հնարավոր է բաղնիքը վերաօգտագործված լինի որպես արհեստանոց։ Մենք արդեն այս 14-15-րդ դարի շերտերից գտանք ոսկրե գործիքներ, կաշվի մնացորդներ, ընդ որում ոսկրի նախատասեղ գտանք կաշվի լարը այդ անցքի մեջ պահպանված, հենց այս անկյունից, այս հատվածից, այսինքն կաշեգործական կամ մանածագործական ինչ-որ արհեստանոց է եղել, կտուտիչներ այստեղից գտանք, մանածագործական գործիքներ, այլ տիպի գործիքներ։ Այժմ մենք գտնվում ենք Լոռբերդի ամենավիճահարույց
կառույցներից մեկի մոտ իր դիրքով եւ տեսքով իշխող է այս հրվանդանում մնացած կառույցների նկատմամբ եւ մասնագետները մինչեւ այսօր էլ բանավեճերի մեջ են, թե վերջո ինքը ինչ է։ Գիտական գրականության մեջ ընդունված իրեն կոչել հասարակական կամ քաղաքացիական շենք։ Բայց այս շենքը իր ներսում կրում է այնքան շատ շինարարական հորիզոններ, այնքան ճարտարապետական վերափոխումներ, շինարարություն, կառուցումներ, որ կարող ենք տեսնել տարբեր դարերի, տարբեր շերտերի պատկանող այդ շինարարական հորիզոնները։ Երբ մենք 2009-10 թվականին նրա շուրջը պեղումներ կատարեցինք, հայտնաբերվեց քրիստոնեական գերեզմանոց, որ ակնհայտ է, որ պետք է լիներ եկեղեցու քրիստոնեական սրբատեղիի շուրջ։ Մենք հայտնաբերեցինք խաչքարերի բեկորներ, տապանակարեր եւ ամենակարևորը այն էր, որ այդ քաղաքացիական շենքին ծառայող ջրավազանը, ինքը իհարկե ինչ-որ մի ժամանակ եղել է ինչ-որ քաղաքացիական շենք, բայց այդ ջրավազանը ի սկզբանե եղել է խաչքարի պատվանդան։ Նա փորվել վերածվել է ջրավազանի, իսկ արձանագրություն թաքցվել էր դեմ տալով դիմացի այդ պատերին։ Երբ մենք բացեցինք արձանագրությունը, պարզվեց, որ այո, 1280 թվականին կանգնեցված արձանագրություն մանրամասն կա, թե ում հիշատակին եւ ով է կանգնեցրել խաչքար է։ Այստեղից ակնհայտ է այն հետևությունը, որ խաչքարի պատվանդանը ավելի ուշ վերածվել է ջրավազանի։ Նույն կերպ եւ կառույցը, այսինքն եկեղեցին, ավելի ուշ վերածվել է ինչ-որ քաղաքացիական կառույցի։ Այստեղ մենք տեսնում ենք նրա պատերի մեջ եւ հիմքերում բազմաթիվ ուղղակի քրիստոնեական տապանակարերի եւ խաչքարերի կիրառում։ Ինչ որ շրջանում, հավանաբար 14-15-րդ դարում է թուրքմենական դիրապետության շրջանում, երբ այստեղ հիմնովին վերակառուցումներ են գնացել, քրիստոնեական սրբատեղի քարերը օգտագործվել են պատերի մեջ եւ արդեն իրան տրվել է այլ նշանակություն եւ այլ գործառույթ։ Սա Լորիբերտի ամենանշանավոր խաչքարերից մեկն է եւ մյուս նշանավոր խաչքարը ցուցադրվում է Նյու Յորքի մետրոպոլիտան թանգարանում, այն բացառիկ է նրանով, որ նրա խաչի տակ պատկերված են 4 ավետարանիչների այդ խորհրդանիշները։ Եվ սա այդ ջրավազանն է արձանագիր, ի սկզբանե խաչքարի պատվանդան, որի վրա այս հատվածում մենք տեսնում ենք արձանագրությունը, որ ի թվին չ.ի.თ. 1280 ես Աբրահամ որդի Մխիթարա կանգնեցրի այս խաչքարը։ Չի բացառում, որ այս հզոր խաչքարերից մեկը հենց եղել է սրա վրա։ Իդեպ շատ հետաքրքիր է այստեղի խաչքարային մշակույթը Գուգարքի դպրոցի, ինչպես տեսնում եք, բոլորն էլ բազալտ են հիմնականում, բավականին խոշոր են եւ խաչերը, մնացած պատկերները խոշոր ձևով պատկերված, շատ հետաքրքիր դպրոց է եւ դրանցից որոշները իրենց ետևի նիստին կրում են նաեւ վարպետի նշան։ Եվ իհարկե վարպետը լավ վարպետ պետք է լինի, որ կարծր քարը այսպես վերածի ստեղծագործության։ Այո։ Հիմա վերականգնման աշխատանքներ են գնում, ամբողջությամբ պետք է այն ամրակայվի, վերականգնվի եւ արդեն բարվոք տեսքի պեղումները փաստում են, հիմնավորում են, որ ի սկզբանե այնուամենայնիվ քրիստոնեական սրբատեղի այստեղ եղել, բայց 14-15-րդ դարում մուսուլմանական դիրապետության շրջանում այն ամբողջությամբ վերափոխվել է, կարելի ասել հիմնովին վերակառուցվել է եւ նույնիսկ ներսում միհրաբ է կառուցվել, այս հատվածում տեսնում եք, իսկ ավելի ուշ արդեն 19-րդ դարում, երբ որ ներգաղթողներ են եկել, կրկին այն օծել են, վերաօգտագործել են որպես եկեղեցի, կառուցել են փոքրիկ խորան, նաև մկրտության ավազան էր այս հատվածում կառուցված։ Ինչն է կարևոր, նաև ընդունված է, որ Լորեն 11-րդ դարում է կառուցվել, բայց աշխատանքների ընթացքում պատերի շարվածքների մեջ եւ առանձին ընկած վայրերում մենք գտանք ավելի վաղ շրջանի ճարտարապետական մանրամասներ, վաղ միջնադարին բնորոշ 6-ից 7-րդ դարերի, շատ դրանցից մեկն է հենց այս սյան բեկորները, ինքը սյուն է եղել։ Նրա վրա պահպանվել են հավասարաթև խաչի բեկորներ։ Ամբողջ տարածքում մենք զննել, ուսումնասիրել ենք նաև խաչքարերը, մեզ հովիվներից մեկը ամրոցից բավականին հեռու ցույց տվեց մի կոտրված խաչքարի բեկոր, որը մենք բերել եւ տեղադրել ենք եկեղեցու ներսում, շատ հետաքրքիր նմուշ է։ Այստեղ մենք տեսնում ենք հրեշտակը, ծնկի եկած եւ բռնած է մեդալյոնը, որի կենտրոնում Քրիստոսի պատկերն է եւ այստեղ Հովանեսի
պատկերը կա, իսկ վերևում ելնդագիր տառերով գրված է համբարձում։ Այսինքն Քրիստոսի համբարձման տեսարանը պատկերող շատ հետաքրքիր խաչքարի բեկոր է։ Շատ խաչքարեր մենք բեկոտված վիճակում գտնում ենք տարբեր կառույցների պատերի մեջ, նույնիսկ հատակների լիցքերի տակ, այսինքն դրանք միտումնավոր օգտագործվել են հետագա վերակառուցումների ժամանակ պատերի մեջ եւ դրանցից մեկը օրինակ այս խաչքարի բեկորն է, որի մի պահպանված այս բեկորից մենք կարող ենք հասկանալ, թե ինչ ահռելի խաչքար է եղել կրկին 12-13-րդ դարերի։ Այստեղ մենք տեսնում ենք նրա արմավա զարդը, խորանազարդը եւ արձանագրությունից մի հատված, որը շատ հետաքրքիր է, գործք եւ ստեղծվածք եւ այլն։ Հավանաբար կարելի է ընդհանրել, որ ինչ-որ Սաղմոսից է տողեր կամ հայտնի չէ, ուսումնասիրությունները պետք է շարունակել, բայց որ ինքը էլի այդ ժամանակաշրջանի բավականին գեղարվեստորեն աչքին գնող գլուխգործոց է, դա փաստ է։ Ձորագետի կիրճին հարակից այս արահետով իջնում ենք Լոռեբերդի երկրորդ բաղնիքը, կամ ինչպես ընդունված է կոչել փոքր բաղնիքը, երբեմն նաև նրան անվանում են իշխանական բաղնիք իր դիրքի շնորհիվ։ Այն գտնվում է ձորի անմիջապես պռնկին, նույնպես բազմասենյականոց, բազմաֆունկցիոնալ կառույց է։ Այսօրվա այս խղճուկ տեսքին մի նայեք, ինքը ժամանակին միջնադարում, ինչպես պեղումներն հաստատում, բավականին գեղեցիկ կառույց է եղել, պատված է եղել սպիտակ կրով եւ պեղումներից հայտնաբերված հաղճասալերը, շքաղյուսները տարբեր գույների ցույց են տալիս, որ այնուամենայնիվ ինքը զարդարված է եղել այդ շքաղյուսներով, գոնե գոտիներ, պատուհանների շրջանակները շատ գեղեցիկ պետք է զարդարված լինեին, ջրավազանները եւ այլն։ Եվ այստեղ նույնպես շատ հարցեր կան, թե որն է նրա լողասենյակը, որը հանդերձարանը, ուր է ջեռուցարանը եւ մասնագետների մոտ տարբեր կարծիքներ կան այդ առումով։ Պեղումները ցույց տվեցին, որ ամենից մեծ ընդարձակ սենյակը, որի մի մասը ընկնում է ձորի հատվածում եւ քանդվել է ցավոք, հենց լողասենյակն է եղել եւ այստեղ նույնպես ապացուցվեց, որ ունեցել է տաքացող հատակ։ Բայց ի տարբերություն կենտրոնական բաղնիքի հատակի սյուների, որոնք միատարր սյուներ էին, այստեղ այդ սյուները շարված են քարերով եւ կրաշաղախներով, այսպես փոքր ուղղանկյուն հատակագծով առանձին տենց մույթեր են, որի վրա նստել է երկրորդ հատակը։ Եվ հնագիտական շերտերը իհարկե այստեղ նույնպես շատ հարուստ էին, մենք հայտնաբերեցինք ծխամորճեր, զանազան զարդեր, մատանիներ, ապարանջամներ եւ այլն։ Հետաքրքիր գտածոներ են նաեւ բյուզանդական մետաղադրամը 11-րդ դարի Կոստանդին 10-րդ կայսեր պատկանող, ինչը ցույց է տալիս, որ այստեղ նույնպես բավականին մեծ շարժ է եղել։ Այժմ այս հատվածում ենք պեղումներ իրականացնում։ Լոռեբերդի նման ամրոցը քաղաքատեղին իհարկե չէր կարող պալատ չունենալ։ Դրա մասին ենթադրություններ, վարկածներ իհարկե շատ կան, կարծիքներ, բայց միանշանակ ընդունված տեսակետ չկա, թե վերջո որն է պալատը։ Եվ երբ մենք նայում ենք ամրոցի այս հատվածին, որ երբևէ չի պեղվել, իդեպ ամենամյա այդ պեղումները, որոնց մասին ես խոսեցի, միշտ նույն հայտնի այդ կառույցների տարածքում են պեղումներ արվել։ Բայց Լոռեբերդ ամրոցը շատ ընդարձակ է եւ ունի շատ անհայտ տարածքներ, երբևէ չուսումնասիրված։ Երբ մենք նայում ենք այս ամրոցի օդալուսանկարներին, նկատվում է, որ բավականին խոշոր հսկայական սրահներով կառույց է այստեղ նշմարվում, հիմքերը։ Այդ իսկ պատճառով որոշում ընդունվեց այստեղ մի քանի փոքր խուզահորեր այս տարի պեղել, հասկանալու համար, թե արդյոք ինչ-որ պատեր, կառույցներ, շինություններ բացվում են, կա ի վերջո ինչ է։ Եվ ահա այստեղ մենք տեսնում ենք մեր խուզահորերից մեկը, որտեղ ակնհայտ է, որ բացվել է պատ,
բավականին լայն, որն ունի նաև հիմնախարիսխները իր, գետնախարիսխը, որը նաև շարունակվում է։ Առայժմ մենք բացում ենք այս պատերը, գտնվում են հնագիտական իրեր, էլի 12-13-րդ դարերին հիմնականում բնորոշ, ես դրանցից մի քանիսը հիմա ձեզ ցույց կտամ։ Այս պահին մենք պեղումներ ենք կատարում այս խուզահորում, որ էլի կասկածելի էր երևում, արդյոք կա շարվածք, պատ, ինչ-որ մի բան, եւ այո, պեղումները ցույց տվեցին, որ գործ ունենք կրկին այսպիսի կրկնաշար շարվածքի հետ, անմշակ բազալտ գլաքարերով շարված, այսինքն բացում ենք հստակ պատեր, կառույցների հիմքեր, որոնք թե մինչև ուր են ձգվում, դա հետագա արդեն պեղումները ցույց կտան, բայց մի բան ակնհայտ է, որ այստեղ կա բավականին խոշոր սրահներով բազմասենյականոց կառույց եւ գտնվում են իհարկե մեծ մասը խեցեղեն, այդ թվում նաեւ ջնարակված խեցեղեն բեկորներ եւ հատուկենտ նաեւ բավականին ուշագրավ առարկաներ, որոնցից մի քանի բան ես հիմա ցույց տամ, իհարկե գլխավոր են առարկաները արդեն ես տեղափոխել եմ մեր կենտրոնի լաբորատորիա, մեր կենտրոն, բայց մի քանիսը դեռնից մոտ են, օրինակ ձեզ շատ կուզենայի ցույց տալ այս Ես կարող եմ ձեզ օգնել, պահել։ Ծխամուրճի բեկորը։ Ծխամուրճեր Լոռի Բերթա քաղաքի տարածքից շատ մեծ թվով հայտնաբերվել են տարբեր տարիներին եւ դրանց այդ քանակը ամեն անգամ պեղումներով ավելանում է։ Տեսնենք թե ինչ։ Սա պարզապես պատրաստված ծխամուրճ է, այլ շատ նուրբ աշխատանքով։ Այո։ Կարծես մանրանկարչություն լինի։ Վարպետը շատ լուրջ է վերաբերվել, փորձել է ստանալ հնարավորինս գեղագիտորեն բարձրարժեք արվեստի գործ է, կարելի ասել, մենք իշխաններին հատուկ։ Այո։ Գլանաձև այդ պոչուկի հատվածն է, գլխիկը ցավոք չի պահպանվել եւ ցավոք չի պահպանվել նաեւ վարպետի նշանը, հաճախ ծխամուրճեր ունենում են նաեւ վարպետած նշաններ, բայց իր մակերեսին կա այս ըմտիր զարդագոտին, ինչպես տեսնում եք, ինչ գեղեցիկ տեսք է հաղորդում ծխամուրճին։ Եվ վերջին կառույց Լոռի Բերթից որ կուզենայի խոսենք, այս մատուռ դամբարանն է, որից ինչպես տեսնում եք, որ ավերակներ են պահպանվել։ Ինքը բավականին ուշագրավ կառույց է, տեղացիների եւ շատերի կողմից ընդունված է համարել, որ Թագուհու դամբարանն է, իսկ ավելի կոնկրետ նույնիսկ Դավիթ Անհողինի կնոջ։ Բայց իրականում երբ պրոֆեսոր Ղարիբյանը պեղումներ էր իրականացրել, նա արձանագրություն է գտել, որտեղ որ կոնկրետ նշված են այն անձանց անունները, ում հիշատակին, որ կառուցվել է այս մատուռ դամբարանը։ Ղարիբյանի ղեկավարած պեղումների ընթացքում մատուռի արևելյան կողմից հայտնաբերվում է մի արձանագիր քար, որտեղ նշված է, որ մատուռը կառուցվել է տվյալ անձի հոգու փրկության եւ նրա եղբայր Գրիգորի եւ որդիներ Սարգսի ու Առաքելի արևշատության համար։ Ըստ Ղարիբյանի սա փաստորեն շինարարական արձանագրություն է եւ կառուցված է հենց մատուռ դամբարանը տվյալ անձանց հիշատակին։ Ղարիբյանը կարծիք է հայտնում նաեւ, որ սրանք հնարավոր է Կյուրիկյան կամ Զաքարյան տոհմի ներկայացուցիչներ լինեն։ Ամենից հետաքրքիրն ինչ է։ Ինքը փոքր ուղղանկյուն հատակգծով եւ գմբեթաձև զանգաշտարակով կառույց է եղել ու կանգուն է եղել մինչեւ 20-րդ դարի առաջին քառորդ։ Հետագայում, երբ որ հիմնվել է նոր Լոռի Բերթ գյուղը, շատ քարեր պարզապես տեղից տեղափոխվել են նոր գյուղ եւ այնտեղ սա Լոռի Բերթի ամենացավալի խնդիրներից մեկն է։ Սա ոչ միայն Լոռի Բերթի, ոչ միայն Լոռի Բերթի։ Շատ պարիսպների, տների եւ այլ կառույցների պատերի մեջ մենք կարող ենք գտնել ամրոցից բազմաթիվ քարեր, արձանագրություններ, խաչքարեր, տապանակարերի բեկորներ, նույնիսկ ձիատապաններ կան։ Այս կառույցի գծագիրը կա հստակ հայտնի է ինչ ձև է նա ունեցել եւ բավականին քարեր են պահպանվել, ինչպես տեսնում եք սրբատաշ բազալ քարերը, գմբեթի այդ անկյունային բանալի քարերով, որոնց վրա որ հենվել են կամարները, շատ ուշագրավ կառույց եւ ցավոք այսօր այս վիճակում է։
Կարևորելով Բերդաքաղաքի պատմամշակութային դերն ու նշանակությունը, ընթացիկ եւ հետագա ուսումնասիրման անհրաժեշտությունը 2010 թվականից Բերդաքաղաքն ունի պահպանության հատուկ ռեժիմ, ներկայանալով Լոռի Բերդ քաղաքատեղի պատմամշակութային արգելոցի կարգավիճակով։ Լոռի Բերդի վերականգնման համալիր ծրագիր ենք նախաձեռնել 2 տարի առաջվանից սկսած եւ նախագծային նախահաշվային փաստաթղթերի ձեռքբերման աշխատանքները սկսվեց, նորից մեր ենթակայության պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը իրականացրեց նախարարության պատվերով, բացակայող հատվածի գիտանախագծային աշխատանքներն են իրականացվել, 2 բաղնիքների ամրակայման նորոգման վերականգնման, եկեղեցու կամ հասարակական կառույցի վերականգնման, ինչպես նաև նախատեսվում է տարածքում բարեկարգում իրականացնել եւ նաև տեղեկատվական կենտրոն տեղադրել, այսինքն տեսակ, որ 3-4 ուղղություններով շինարարության վերականգնման աշխատանքներ են լինելու այս տարի, արդեն հասարակական կառույց եկեղեցու վերականգնումը սկսված է, մնացած բոլորի պայմանագրերը կնքման փուլում են եւ օրերի ընթացքում նաև կսկսվեն դրանց աշխատանքները։ Բոլորը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության պատվերն են, աշխատանքները նախատեսվում է իրականացնել առաջիկա 2-3 տարիների ընթացքում, արդեն կախված կոնկրետ նախագծի ծավալներից եւ ընթացքից, եւ այստեղ կունենանք քիչ թե շատ իր ենթահուշարձաններով վերականգնված մի օրինակելի ամրոց, որը նաև կունենա իր ենթակառուցվածքները, տեղեկատվական կենտրոն, որը պիտի պարունակի նաև տոմսավաճառի կետ, պիտի ունենա հաճախորդների սպասարկման հատված, հուշանվերների վաճառքի հատված, սանհանգույցներ եւ այլն, որպեսզի նաև այցելող եւ սպասում ենք, որ զբոսաշրջիկների մեծ աճ ենք ունենալու Լոռի Բերդի ուղղությամբ, նաև սպասարկումը պատշաճ իրականացվի։ Պահպանական գոտին կազմում է շուրջ 39 հեկտար տարածություն։ Արգելոցի տարածքում իրականացվում է շուրջօրյա հսկողություն։ Ես կխնդրեմ այցելուներից, որ խնամքով վերաբերվեն արգելոցի տարածքի հետ, արգելոցի յուրաքանչյուր քարի, յուրաքանչյուր խաչքարի բեկորի հետ, քանի որ նա քարե վկաներ են, մեր պատմության լուրջ քարե վկաներն են, որոնք անձնագրի տեսք ունեն կարծես։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթ օրը բոլոր արգելոցները անվճար են ՀՀ քաղաքացիների համար։ Սիրով սպասում ենք, համեցեք։ Հոյակապ տեսարաններ, բնություն ունենք, որ երևի ոչ մի տեղ չկա, ուղղակի չգիտենք դրա մասին։ Շատ լավ է, որ տարվում են ինչ-որ աշխատանքներ, որոնք կպահպանեն այս գեղեցկությունը, որը թույլ կտա ավելի երկար պահպանել ու փոխանցել սերունդներին։ Շատ անգամ եմ եկել ու ստեղ ամեն թփին էլ կարելի ասել ծանոթ է, հրաշք է այստեղ։ Հրաշալի է, որ դուք կարողանում եք այս ամեն ինչը պահպանել, ցույց տալ, հրաշալի է, որ մեր պատմությունը կարողանում են ներկայացնել, հավուր պատշաճի, ապրեք, իսկ Լոռի Բերդը հրաշք է։ Լոռի Բերդը այցելուների պակաս չունի, ինչպես նաև բացահայտումներն այստեղ շարունակվում են յուրաքանչյուր նոր պեղվող տարածքներում ու միջնադարյան Հայաստանի զարգացած ֆեոդալիզմի շրջանի քաղաքներին յուրահատուկ մակարդակով ներկայացող այս Բերդաքաղաքը շարունակում է կերտել իր պատմությունը։ Բաց երկնքի տակ միջնադարյան Լոռի Բերդներ։